Փետրվարի 27-ին սկսվեց Ռոբերտ Քոչյանի պաշտոնական այցը Ավստրիական Հանրապետություն։ Սա Հայաստանի նախագահի առաջին պաշտոնական այցն էր Ավստրիա։ Առավոտյան Իմպերիալ հյուրանոցում Հայաստանի նախագահան ընդունեց ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներ Ֆիլիպ դե Սյուրմենին, Նիկոլայ Գրիբկովին և Ռուդոլֆ Պերինային։ Այդ հանդիպումը տևեց 1 ժամ 15 րոպե։ Հայ լրագրողները փորձում էին դիվանագետներից տեղեկանալ հանդիպման որևէ մանրամասնի վերաբերյալ։ Թե Նիկոլայ Գրիբկովը և թե Ռուդոլֆ Պերինան ասացին, որ Հայաստանի և Ադրբեջանի նախագահներին խոստացել են գաղտնի պահել միջնորդական առաքելության ընթացքը, այնպես որ Ղարաբաղյան կարգավորման քիչ թե շատ էական մանրամասներ կարող են հայտնի դառնալ շուտով համանախագահների հակամարտության շրջան կատարելիք նոր այցելության արդյունքում։ Նախագահ Քոչարյանի ընդունելության հանդիսավոր արարողությունները տեղի ունեցան Հոֆբուրգ ամրոցում, որ վերջին 200-ամյակներում ավստրիական Հաբսբուրգների, իսկ 1918 թվականից սկսած Ավստրիայի նախագահների նստավայրն է։ Նախագահ Թոմաս Կլեյստիլը ճանաչված քաղաքական գործիչ է և հայտնի է իբրև Եվրոինտեգրացիայի ջատագով։ Ավստրիան Եվրամիության անդամ է և իր զարգացած տնտեսական ներուժի շնորհիվ զգալի ազդեցություն ունի եվրոպական քաղաքականության ձևավորման մեջ։ Ավստրիայում հայերին վաղուց և լավ են ճանաչում։ Հայ առաքելական համայնքը երկրի հիմնական կրոնական համայնքներից է, մոտ 2 դար Վիեննայում է հաստատված Մխիթարյան միաբանության Վենետիկից ժամանակին անջատված մասը։ Այստեղի հայկական գանձարան թանգարանում 2600-ից ավելի հայերին ձեռագրեր էին պահվում։ Վիեննայում գործում է Հայաստանի Հանրապետության դեսպանությունը, որը մեր երկիրը ներկայացնում է Եվրոպայի անվտանգության և համագործակցության կազմակերպության աշխատանքային կառույցներում։ Նախագահներ Քոչարյանը և Կլեյստիլը բանակցություններ վարեցին, որից հետո տեղի ունեցած ասուլիսում արձանագրվեց, որ երկու երկրները հնարավորություն ունեն զարգացնելու թե երկկողմ հարաբերությունները, թե համագործակցությունը եվրոպական կառույցներում։ Նախագահ Քոչարյանը, ներկայացնելով Հայաստանի տեղն ու դերը մեր տարածաշրջանում, ասաց, որ Հայաստանը տարածաշրջանում ամենակայուն երկիրն է և կարող է լուրջ գործընկեր լինել Ավստրիայի համար, մանավանդ որ եվրոպական կառույցներին ինտեգրվելը մեր արտաքին քաղաքականության գերակայություններից է։ Երկու նախագահների ներկայությամբ Հայաստանի արտգործնախարար Վարդան Օսկանյանը և Ավստրիայի ֆինանսների նախարար Կարլ Հայնց Գրասերը ստորագրեցին եկամուտների և գույքի կրկնական հարկումից խուսափելու մասին համաձայնագիր։ Ավելի ուշ քաղաքացիական ավիացիայի գլխավոր վարչության պետ Հովանես Երիցյանը և Ավստրիայի տրանսպորտի նախարար Ռայխոլդը համաձայնագիր ստորագրեցին օդային հաղորդակցության բնագավառում համագործակցության մասին։ Ավստրիայի առևտրատնտեսական պալատում Ռոբերտ Քոչարյանը հանդիպեց գործարար շրջանակների ներկայացուցիչների հետ։ Առևտրատնտեսական պալատի նախագահ Քրիստիան Լայթլը իր բացման խոսքում ասաց, որ Հայաստանի արտաքին առևտրական շրջանառության 40%-ը բաժին է ընկնում Եվրամիությանը։ Իր ելույթում նախագահ Քոչարյանը ներկայացրեց Հայաստանի արտաքին քաղաքականության եվրոպական ուղղությունը, տնտեսական բարեփոխումների ընթացքը մեր երկրում և գործարար աշխուժությանը նպաստող ներդրումային մթնոլորտի ձևավորումը։ Իհարկե, այս այցը վկայում է նաև թե բազմակողմանի և թե երկկողմ մակարդակներով Հայաստանի Եվրոպայի հետ ինտեգրացումն լայնելու մեր քաղաքականության և վճռականության մասին։ Անկախացումից հետո այս 10 տարիների ընթացքում մեր քաղաքական և տնտեսական բարեփոխումներն ուղղված են եղել եվրոպական արժեքներն ու գործելակերպը Հայաստանի նորաստեղծ ժողովրդավարական կառույցներում ամրապնդելուն։ Թեև 10 տարին բավական կարճ ժամանակ է պատմության առումով, մենք զգալի առաջընթաց ենք ապրել Հայաստանը եվրոպական երկրների համար հուսալի և կանխատեսելի գործընկեր դարձնելու գործում։ Եվրոպային հետ սերտ համագործակցելու մեր ընտրությունը պայմանավորված չէ միայն մեր պատմական կապերի ճանաչումով։ Ավելի կարևորն այն է, որ մենք գիտակցում ենք մեծ և փոքր ազգերն ընդհանուր արժեքների միջոցով միավորող եվրոպական կառույցների մեջ Հայաստանն ինտեգրելու և նրա անվտանգությունն ու բարգավաճումն ապահովելու ռազմավարական կարևորությունը։ Այս նպատակին հասնելու գործում մեզ շատ է ոգևորում ձեր չքնաղ երկրի փորձը։ Բարեփոխումներն անչափ կարևոր են բնական ռեսուրսներով ոչ հարուստ մի երկրի համար, որտեղ առկային անցումային շրջանին բնորոշ խնդիրները։ Իր քաղաքական, տնտեսական և իրավական համակարգերը ժողովրդավարական Եվրոպայի չափանիշներին համապատասխանեցնելը Հայաստանը դիտում է որպես երկրի զարգացման հզոր լծակ։ Հաշվի առնելով տնտեսական և ժողովրդավարական բարեփոխումների մեր ներկայիս արդյունքները, մեր քաղաքական կայունության և օրենքի իշխանության մակարդակը, մենք վստահ ենք, որ Հայաստանը շուտով տարածաշրջանի ամենակազմակերպված երկիրն է դառնալու։
Չնայած Եվրոպայի խորհրդին մեր անդամակցությունը նշանակում է, որ արդեն հասել ենք որոշակի ընդունելի մակարդակի, մենք միանգամայն գիտակցում ենք, որ այդ բարեփոխումներն ու փոփոխություններն ավարտված չեն։ Վիեննայում Հայաստանի նախագահը հանդիպեց Ավստրիայի դաշնային վարչապետ Վոլգանգ Շյուսելի, ինչպես նաև խորհրդարանի նախագահ Հայնց Ֆիշերի հետ։ Ավստրիայում մոտավոր հաշվարկներով մոտ 5000 հայ է ապրում։ Նրանց մշակութային գլխավոր կենտրոնը Վիեննայի Սուրբ Ռիպսպեն եկեղեցին է։ Դեռ անցյալ տարվա նոյեմբերին Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսի այցի կապակցությամբ եկեղեցու մերձակա հրապարակը Հայաստանի հրապարակ է անվանվել, և այդտեղ տեղադրվել է քրիստոնեության 1700-ամյակին նվիրված հուշակոթողը։ Ավստրիահայերը ավանդական սերտ կապեր ունեն Հայաստանի հետ և ուշադրությամբ հետևում են մեր երկրում ծավալվող գործընթացներին։ Փետրվարի 26-ի երեկոյան Հայաստանի նախագահին հայոց եկեղեցու սրահում ողջունեցին Ավստրիայի հայ առաքելական եկեղեցու հոգևոր առաջնորդ և կենտրոնական Եվրոպայի հայրապետական պատվիրակ Մեսրոպ արքեպիսկոպոս Գրիգորյանը և Վիեննայի Մխիթարյան միաբանության անունից հայր Պողոս Վիգեն Քոջանյանը։ Ելույթով հավաքվածներին դիմեց նախագահ Ռոբերտ Քոչարյանը։ Հարգելի հայրենակիցներ, առաջի անգամ ես լինում եմ գտնվում և սա իմ առաջի պաշտոնական աշխատանքային պաշտոնական ֆորմատ է, այցն է Ավստրիա։ Շատ կարևորում եմ և կցանկանայի իմ ելույթը սկսել այս այցի նշանակությունից, Ավստրիան Եվրոմիության ամենից զարգացած երկրներից մեկն է և սրանով է նաև պայմանավորվում այն կարևորությունը, որ մենք տալիս ենք մեր երկու հարաբերությունների զարգացմանը։ Անցած տարին շատ հետաքրքիր տարի էր, 2001 թվականը հետաքրքիր էր և 1700-ամյակի տոնակատարությունների առումով հետաքրքիր էր նաև Հայաստանի տնտեսական զարգացման համար։ Մենք անկախությունը ձեռք բերելուց հետո առաջի անգամ ունեցանք նման տնտեսական աճ, 9.6% տնտեսական աճ, և առաջին տարին էր, որը անցավ առանց ցնցումների, առանց ներքաղաքական պրոբլեմների, որոնք շատ դեպքում բնորոշ են ամսումային շրջանում գտնվող երկրների համար։ Նման տնտեսական աճ ունենալու դեպքում ևս մի 2-3 տարի կարծում եմ մենք ի վիճակի կլինենք էապես բարելավվել սոցիալական վիճակը ժողովրդի Հայաստանում, իսկ սա կնշանակի մի շատ խնդիրների լուծում։ Կառավարության համար, նախագահի համար իհարկե այս տարին կարևորագույն խնդիրն է լինելու ներքաղաքական կայունության ապահովումը, տարին նախընտրական է, իհարկե կլինեն տարբեր կարգի դրսևորումներ, ընտրությունները աշխարհում ոչ մի երկրում հարթ և հանգիստ չեն լինում, նույնիսկ ամենից զարգացած ժողովրդավարական երկրներում, բայց համոզված եմ, որ Հայաստանում հնարավոր է 2002 թվականին ապահովել նույն մոտավորապես կամ նույն թվի շրջանակներում տնտեսական աճ, հնարավոր է ապահովել կայուն ներքաղաքական իրավիճակ, հնարավոր է ձևավորել 2003 թվականին ընտրել եմ նոր նախագահ, ձևավորել նոր կառավարություն, ընտրել նոր ազգային ժողով և կայուն աճ ապահովել մոտակա 4-5 տարվա համար։ Ավստրիան մեծ մշակույթի և եզակի քաղաքակրթական արժեքների երկիր է։ Ավստրիան Մուսալերան 40 օրը վեպի հեղինակ Ֆրանց Վերֆելի հայրենիքն է։ Ավստրիան օգնել և օգնում է Հայաստանին հաղթահարելու սպիտակի երկրաշարժի հետևանքները։ Վիեննան ժամանակակից Եվրոպայի այն կենտրոններից է, որտեղից է տարածվում վերաբերմունքը Հայաստանի ու հայ ժողովրդի նկատմամբ։ Հայաստանի նախագահի մեկօրյա այցը Ավստրիա մեկ քայլով Եվրոպային մոտեցրեց Հայաստանը։